Բարև ձեզ, սիրելի բարեկամներ։ Այսօրվա մեր հաղորդումը սկսում եմ Նյու Յորքից, Ռոքֆելլեր կենտրոնից, եւ ուզում եմ շնորհավորել ձեզ բոլորին Սուրբ Ծննդյան եւ Նոր Տարվա արթիվ։ Ցանկանում եմ, որ այս տարին լինի խաղաղության, առողջության, բարի բերքի տարի։ Ուզում եմ, որ ձեր օջախներում լինին միայն ուրախություն, ցնծություն, բոլոր տխրությունները թող մնան անցյալ տարում եւ այս տարին թող ձեզ բերի միայն գեղեցիկ ու ուրախ օրեր։ Շնորհավոր Նոր տարի եւ Սուրբ Ծնունդ, սիրելի հայրենակիցներ։ Դարձյալ տոնականորեն է զարդարված Նյու Յորքը, զարդարված է Սուրբ Ծննդյան տոների արթիվ, եւ աշխարի տարբեր ծայրերից միլիոնավոր զբոսաշրջիկներ շտապում են Նյու Յորք հիանալու այս գեղեցկությամբ։ Ռոքֆելլեր կենտրոնում Նյու Յորքի 5-րդ փողոցի վրա վեր է խոյանում այս բացառիկ տոնածառը։ Բացառիկ առաջին հերթին այն իմաստով, որ այն մեկ ծառ է, առանց հավելումների։ Այս տարվա ծառը կտրել են Փենսիլվանիա նահանգի Բլյումսբուրգ քաղաքի Դեն և Ռեյչել Սայֆուս ընտանիքի տնամերձից։ 85 ֆիթ այս ծառը 155 մայլ ճանապարհ է անցել, մինչև որ հասել է Ռոքֆելլեր կենտրոնը։ Նյու Յորքում ամեն տարվա ամենամեծ իրադարձություններից մեկն է տոնածառի տեղադրումը, որին հերվից հետևելու են գալիս բազմաթիվ մարդիկ։ Առաջին անգամ Ռոքֆելլեր կենտրոնում, երբ այն դեռ շինարարական հրապարակ է եղել, տոնածառը 20 ֆիթ 6 մետր բարձրությամբ դրվել է շինարարության մի խումբ բանվորների կողմից 1931 թվականին, Ամերիկայի մեծ դեպրեսիայի տարիներին։ Այն ժամանակ դեռ չէին կասկածում, որ տարիներ հետո այդտեղը դառնալու է աշխարհի ամենահզոր ճարտարապետական և ֆինանսատնտեսական կենտրոնը։ 1933 թվականին, 2 տարի հետո, արդեն Ռոքֆելլեր կենտրոնը կատարեց տոնածառի լուսավորման առաջին հանդիսավոր արարողությունը։ Այս սովորույթը առաջին անգամ խախտվեց 1942 թվականին, և Ռոքֆելլեր կենտրոնում դրվեց 3 ծառ՝ կարմիր, սպիտակ և կապույտ, նվիրված պատերազմում կռվող ամերիկացի զինվորներին։ Երկրորդ անգամ 1944 թվականին, երբ չվարվեցին լույսերը լուսակողարկման պատճառով, և միայն 45 թվականի պատերազմի ավարտից հետո Ռոքֆելլեր կենտրոնում իր ամբողջ շքեղությամբ ամեն տարի հայտնվում է այս տոնածառը, որի գագաթը 2004 թվականից զարդարում է Սվարովսկու աստղը՝ 10 ֆիթ 3 մետր բարձրությամբ, 250 կիլոգրամ քաշով, պատրաստված 25,000 խրուստալիկներից։ Ծառը զարդարվում է 45,000 գույնզգույն լույսերով։ Իհարկե, միայն Ռոքֆելլեր կենտրոնով չի ավարտվում Նյու Յորքի զարդարանքները ծննդյան տոների ժամանակ։ Ամբողջ քաղաքը ընկղմվում է տոնական լույսերի մեջ, հանրահայտ խանութների ցուցափեղկերը վեր են ածվում Սուրբ Ծննդյան նվիրված պատմությունների և հեքիաթների։ Քաղաքը աննկարագրելիորեն ծանրաբեռնվում է զբոսաշրջիկների հոսքից։ Տոնական միջոցառումներ են տեղի ունենում նաև նյույորքահայ համայնքի կյանքում։ Չնայած որ Սուրբ Ծնունդը հայերը տոնում են հունվար 6-ին, սակայն երկրի համընդհանուր տոնական մթնոլորտը տարածվում է բոլոր քաղաքացիների վրա, հատկապես քրիստոնյա ազգերի։ Հանուն հոր եւ օրդվո եւ օգուին Սրբ ու ամեն, սիրելի հայորդի, Նոր տարվան եւ մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի ծննդյան դոնին առիթով սրդանց կշնորհավորեմ ամբողջ հայ ժողովուրդը, Հայաստանի մեջ թե Արցախի եւ Սփյուռքի ամբողջ տարածքին, մաղթելով ամբողջական հաջողություն եւ թրագան իրագործումներով լեցուն բարի եւ շնորհապեր դարիմը։ Քրիստոսի ծննդյան դոնը խաղաղություն եւ բարիք թողբերե ամբողջ աշխարհին եւ մանավանդ մեր սիրելի հայրենիքին, Հայաստանին եւ Արցախին, շնորհելով բարորություն, բարգավաճում եւ հզորացում։ Երանի սակայն, որ Քրիստոսի ծննդյան դոնը անխառն ուրախությունը բերեր մեզի համար, Հայոց ցեղասպանության 100-ամյակի սեմին, երբ ասկովին մեր հավաքական հիշողության մեջ գվերհառնե աղիդալի և աննկարագրելի ցավը,
Բարդավորենք մեր սրդերը լեցնել ասկային փոցավար ոգիով, որբեսի ոգեգոչելով նհադակները, գարենանք դեր գանքնիլ անոնց արդար թադին և գդագին և բահանչադերը թարնալ մեր իրավունքներուն։ Գարելի չեմ որնալ նաև այն դժվար գացությունը, որում մատնված են մեր եղբայրներն ու քույրերը Սուրյո, Իրաքի և միջին արևելքի մեջ։ Գմախտեմ, որ խաղաղության ավետիսը հասնի նաև մեր եղբայրներուն և քույրերուն, որպեսի գարենան իրենց ազգային և եկեղեցական կյանքը շարունակել այնպես, ինչպես սորված էին իրենց ծնողներեն։ Թող Քրիստոսի ծնունդը այդ խաղաղությունը բերե ամբողջ աշխարհին։ Քրիստոս ծնավ և հայտնեցավ ցեզի մեզի մեծ ավետիս։ Ամեն։ Սուրբ ծննդյան ամենահաճելի միջոցառումները դպրոցական հանդեսներն են։ Այդպիսի հանդես էին պատրաստել սրբոց նահատակած վարժարանի աշակերտները, ամեն տարվա նման երկու երաժշտությամբ, խոսք ու բանաստեղծությամբ։ Աշակերտները այս ուրախ հանդեսը պատրաստել են իրենց ուսուցիչների օգնությամբ, ինչպես նաև երկի ուսուցչուհի Անահիտ Պողոսյանի և դաշնակահարուհի Նվարդ Զերոյանի ղեկավարությամբ, որոնք ամենափոքր տարիքից աշակերտների մեջ ներարկում են հայկական գեղեցիկ երգն ու երաժշտությունը։ Այս հանդեսներին պատրաստվելը կարելի է համարել լրացուցիչ դասընթացներ, քանի որ այս ձևով աշակերտների մոտ ավելանում են գիտելիքները, հմտանում լեզվի իմացությունը։ Այդ է պատճառը, որ սրբոց նահատակած ամենօրյա վարժարանը մեծ տեղ է տալիս աշակերտների մշակութային ձեռնարկներին, ինչպես նաև տոնական հանդեսներին։ Ուսուցիչների և ծնողների հետ միասին աշակերտներին քաջալերելու և նրանց հետ ուրախանալու են եկել նաև սրբոց նահատակած եկեղեցվոհ հոգևոր հովիվտեր Աբրահամ Քահանա Մալխասյանը, որը շնորհավորեց աշակերտներին և ներկաներին նոր տարվա և սուրբ ծննդյան արթիվ, և նաև հայավետարանչական ընկերակցության Նյու-Յորքի տնօրեն Զավեն Խանջյանը։ Այս տոնական օրերուն նա անգամ ևս առիթն է նախ մաղթելու Քրիստոս ծնավ և հայտնեցավ ցեզի մեզի մեծ ավետիս։ Այսպիսի ուրախ օրեր գուկան մեզի հիշեցնելու, թե մենք եղբայր ենք, սպիրկ և հայրենիք միագամ, միասին մեկ էյություն է, և թե սահմանները մեզ չեն բաժներ, և ուրախ եմ, որ առիթ ունիմ այսօր իմ մաղթանքներս, իմ սրդակին մաղթանքներս փոխանցել հայրենի ժողովրդին, մաղթելով նախ մեր երկրին հզորություն, զորություն, խաղաղություն, ապահովություն, ապա մեր ժողովրդին երջանկություն, արդար օրեն ուրախություն, և մեր ժողովրդին նաև փառքավաճում, դնդեսական, ընկերային, որպեսի մենք կարենանք բահել այդ հողը, մնալ այդ հողին վրա, զորացնել զայն այդ երգիրը, որ մեր երգիրն է, որ մեր բաբերը մեզ հանցնեցին, և մենք ալաբահով գերբով զան փոխանցենք մեր զավակներուն, ինչպես հրազենք տարերեի վեր։ Այս ուրախ նորորդի մեջ և այս ուրախ դրամատուրգիան մեջ կարելի չէ սակայն մոռանալ մեր վիրավոր ասկագիցները Հալեբի մեջ, Քեսաբի մեջ, Սուրյո զանազան քավարներուն, շրջաններուն և պաշիններուն մեջ, մեր սրդակին աստվածահաջո մաղթանքն է, որ նոր դարին խաղաղություն բերե մեր սուրյահայության, Սուրյո համայն ժողովրդին, որպեսի այլևս հասդարավանք են թուրսկան, և Հալեբը, և Սուրյան, և Սուրյահայությունը վերակտն է իր աշխուժ, այս ժողովրդի, Սպիրկահայության առաջնորդող թերը։ Այս նոր դարվա արիթով ցեզի առողջություն, երջանկություն,
փարի դարիմը, ուրախ դարիմը, զվարթ դարիմը բոլորիս միասին։ Տնորենուհի Զարմինե Պողոսյանի համար իր անձնական ընտանիքից ոչ պակաս հարազատ ընտանիք էր նաև սրբոց նահատակած ամենօրյա վարժարանը։ Մեծ ուրախությամբ կողջունեմ բոլոր հայությունը սրբոց նահատակած ամենօրյա վարժարանի աշակերտության և ուսուցչական կազմին անունով։ Նոր տարվա սեմին ենք 2015-ի և անշուշտ երբ որ 2015-ը կսեմ, անշուշտ տեսակմը փշաքաղում ալ կունենանք, որովհետև անմիջապես մեր մտքին մեջն է 1915-ը։ Այո, Թբրոցը կգրե սրբոց նահատակած անունը, բայց մենք այսօր մեր աշակերտներուն ելույթներով անգամը ևս փաստեցինք աշխարհին, որ մենք կանք, կլինենք և մեր աշակերտներով հայերենը մեսրոբաշունչ հոգիով և ոգիով կբանձացնենք ամբողջ աշխարհով մեկ։ Ողջույն մեր սիրելի բոլոր հայրենակիցներուն, ըլլան Հայաստանի մեջ, ըլլան մանավանդ այս դժվարին օրերուն, Հալեբի մեջ և իմ ամենաչեր մաղթանքներս և լավագույն մաղթանքներս աշխարհի խաղաղության համար է։ Շնորհավոր նոր տարի և Սուրբ Ծնունդ ձեր բոլորին։ Իհարկե նոր տարվա հանդեսը առանց Կաղանդ Պապու այցելության չէր կարող հասնել իր ավարտին։ Կաղանդ Պապին եկավ նվերներով, իսկ նվերները նախորդ տարիների նման պատրաստել էին վարժարանի երիտասարդ ծնողները։ Մասնավորապես Ջակ և Դալար Մինոյանները, Թոնի Թահմիզյանը, Ռուբեն Ասլանյանը։ Վարժարանին նաև Սուրբ Ծննդյան առատաձեռը նվեր էր արել Տիգրան Չրչյանը։ Շնորհավոր նոր տարի և Սուրբ Ծնունդ։ Մաղթանքներս բոլոր հայության, Սպյուրքեն մինչև Հայաստան։ Կմաղթեմ ձեզի երջանկություն ձեր դուներուն մեջ, սեր ձեր սրդերուն մեջ, խաղաղություն ամենուրեք և ձեր իղձերուն և փոփոխներուն երկնացում։ Շնորհավոր նոր տարի և Սուրբ Ծնունդ։